Հայաստանը առաջագործության հնագույն երկիրն է։ Իսկ հայոց, հայ եւ արմեն անունները վերաբերվում են առաջագործության ժամանակներին։ Ինչ փաստեր, վկայություններ ունենք, որոնք թույլ են տալիս մեզ այսպես ասելու։ Դրա համար դիմենք առաջավոր Ասիայում ստեղծված հնագույն գրավոր աղբյուրներին, պոեմներին, առասպելներին, որոնք թվագրվում են մեր թվայկությունից առաջ 3-րդ, 2-րդ հազարամյակներով։ Երբ համեմատում ենք առաջավոր Ասիայում ստեղծված առասպելները առաջագործության մասին, ապա նկատում ենք, որ տարբերություններ կան դրանց միջև՝ մարդու արարման ժամանակ։ Փորձենք համոզվել դրանում, իրար հետ համեմատելով հայկական լեռնաշխարհում ստեղծված առասպելները միջագետքում ստեղծված առասպելների հետ։ Միջագետքյան առասպելաբանությունը, որ ներկայացվում է շումերական Ենքի և Նինմախ, ակադական Ենումա Էլիշ, բաբելական Ատրախասիս, պոեմներով, ինչպես նաև շումեր ակադական Գիլգամեշ դյուցազնավերով, վկայում է, որ մարդը արարվել է Աբզու կոչվող երկրում, երկրի վրա ապրող ու աշխատող աստվածների կողմից։ Շումերական Ենքի և Նինմախ պոեմը ներկայացնում է, որ երկրի վրա ապրող ու աշխատող աստվածները, այս դեպքում Աբզու երկիրը հանդես է գալիս Արալի, Հարալի անունով, որոշում են ստեղծել մարդկային ցեղը։ Դա հանձնարարում են մայր երկրի և Աբզուի տիրակալ հայա Ենքի աստվածուհուն, որն էլ Նինմախ աստծո հետ կավից կերտում, այնուհետև կենդանություն շունչ են հաղորդում մարդուն։ Միջագետքյան մյուս առասպելներում նույնպես մարդը արարվում է երկրի վրա ապրող ու աշխատող աստվածների կողմից։ Ընդ որում, բոլոր դեպքերում մարդու արարմանը, նաև աստվածների արարմանը գործուն մասնակցություն է ունենում հայա աստվածուհին, որը ունի նաև Ենքի և Մուդի պատվանումները, իսկ սրանք համապատասխանաբար նշանակում են երկրի տիրակալ Ենքի և Արարիչ Նուդի Մուդի։ Հայան առասպելաբանության մեջ հանդես է գալիս նաև Այա և Էյա անուններով։ Սակայն ուսումնասիրողները գտնում են, որ Այան և Էյան հայա աստծո կամ աստվածուհու ոչ ճիշտ ընթերցումներն են։ Աստվածների, այնուհետև նաև մարդկանց բնակավայր Աբսուրդ երկիրը առասպելաբանության մեջ հանդես է գալիս նաև Աբսու, Աբսուվ, Կուր, Կիգալ, Արալի կամ Հարալի անուններով։ Այս երկիրը Աբսում տեղադրվում է Տիգրիս և Եփրատ գետերի ակունքների շրջանում։ Առասպելաբանության մեջ Աբսում գետերի երկիր էր։ Բազմաթիվ են այն փաստերը, որոնք թույլ են տալիս մեզ ասելու, որ Աբզուն իրոք գտնվում է Տիգրիս և Եփրատ գետերի ակունքների շրջանում։ Մեր ցածրությունից առաջ 3-րդ հազարամյակի կեսերով թվագրվող շումերական մի քարտեզ, որ գծագրված է աղյուսի վրա, պատկերում է տիեզերքը շումերների պատկերացմամբ։ Քարտեզում պատկերված է համաշխարհային օվկիանոսը, նրա վրա լողացող մայր երկիրը և աչքով տեսանելի 7 մոլորակներ։ Մայր երկրի ստորերկրահատվածում պարզ երևում է մուտք, դարպաս, որից սկիզբ է առնում ստորերկրա կամ համաշխարհային գետը։ Գետը անցնելով երկրի միջով կամ դուրս է գալիս երկրի մակերես, որից այնուհետև սկիզբ են առնում երկու գետեր ու հոսում են ցած։
Անկասկած, երբ նայում ենք այս քարտեզին, զգում ենք, որ պատկերված են միջագետքի երկու խոշոր գետերը՝ Տիգրիսը եւ Եփրատը։ Այս համոզմունքը էլ ավելի է ամրապնդվում, երբ գետերի ակունքների շրջանում տեսնում ենք լեռներ։ Միջագետքում լեռներ չկան։ Լեռները գտնվում են միջագետքի հյուսիս, հետևաբար այստեղ պատկերված է Տիգրիս եւ Եփրատ գետերի ակունքների շրջանը, այսինքն հայկական լեռնաշխարհը։ Բերեք նաև մեկ այլ օրինակ։ Միջագետքի տիրակալները սովորություն են ունեցել ունենալու կնիքադրոշումներ, որոնց վրա պատկերվել են առաջագործական թեմաներով սյուժեներ։ Այդպիսի կնիքադրոշումներից մեկը, որ թվագրվում է մեր ծրագրությունից առաջ 3-րդ հազարամյակի 2-րդ կեսով, ակադական կնիքադրոշում է, պատկերված է աստվածների բնակավայրը։ Կնիքադրոշումի վրա պարզ երևում են աստվածներ, իսկ աստվածների մեջ անմիջապես աչքի է ընկնում Հայա աստվածուհին, որը պատկերված է մի ոտքը լեռանը հենած, իսկ ուսերից սկիզբ են առնում երկու գետեր, որոնք նորից Տիգրիս եւ Եփրատ գետերն են խորհրդանշում։ Այս պատկերը սյուժետային նմանություն ունի շոմերական քարտեզի հետ, քանի որ այնտեղ ևս պատկերված էին սկիզբ առնող երկու գետեր եւ լեռներ, այստեղ էլ պատկերված է լեռ եւ Հայայի ուսերից սկիզբ առնող երկու գետեր։ Բավարարվենք այս օրինակներով, համոզվելով, որ աստվածների, այնուհետև նաև մարդկանց բնակավայր Աբսու երկիրը իրոք գտնվում է Տիգրիս եւ Եփրատ գետերի ակունքների շրջանում, այն է հայկական լեռնաշխարհում։ Այժմ տեսնենք, թե ինչպես է ներկայացված առարչագործությունը հայկական լեռնաշխարհում ստեղծված առասպելաբանության մեջ։ Անշուշտ հայկական լեռնաշխարհում ևս ստեղծվել են առասպելներ, դիսաբանական զրույցներ ու պոեմներ առարչագործության մասին, սակայն դրանց չնչին մասն եմ ես ասել։ Առարչագործությունը հայկական լեռնաշխարհում ստեղծված առասպելաբանության մեջ ներկայացվում է Խորի հայկական երկու պոեմներով և Վահագնի ծնունդը պոեմով, ինչպես նաև Սասնած ծղեր Լուսազնավեպի Սանասար Բաղդասար ճյուղով, որտեղ համաշխարհային օվկիանոսը ներկայացնող ծովում Գագիկ թագավորի դուստր Ծովինարը ծովից բխող աղբյուրից խմում է երկու բուրջ ջուր, այնուհետև հղիանալով սերում է Սանասարին և Բաղդասարին։ Խորիական պոեմ երկնային թագավորության մասին պոեմը մեզ է հասել խեթերեն թարգմանվելու շնորհիվ։ Պոեմը բաղկացած է 4 մասից, որի առաջին 3 մասերում պատմվում է աստվածների ծննդի մասին։ Պոեմի 4-րդ մասում պատմվում է երկրի զավակների ծննդի մասին։ Պոեմի 4-րդ մասում հրաշալիորեն ներկայացված է մարդու ծնունդը, երկրի զավակների ծնունդը։ Նկարագրվում է, որ տիեզերքից իր երկնային կարգով Աբսու երկիր է իջնում երկնային կարապանը և մար երկրում թողնելով իր սերմը ծնունդ է տալիս երկրի զավակներին, որոնց այնուհետև իր հովանավորության տակ է առնում երկրի տիրակալ, նաև Աբսուի տիրակալ Հայա աստվածուհին կամ Աստվածը։ Ինչպես տեսնում ենք, պոեմի համաձայն մարդը արարվեց երկու ուժերի կողմից՝ տիեզերական և երկրային։ Հանձին Հայա աստվածուհու երկրային ուժերը և երկնային կարապանի, որը այստեղ ներկայացնում է Արարիչ աստծուն, Հայր աստծուն, Արարիչ Ար աստծուն։ Նույն կերպ է ներկայացված աստվածների նաև մարդու արարումը Վահագնի ծնունդը պոեմում, որը մեզ է հասել խորինացու աշխատության շնորհիվ։ Նույնց հիշենք պոեմի հրաշալի տողերը՝ երկներ երկին, երկներ երկիր, երկներ և ծովը ծիրանի։
Ինչպես տեսնում ենք նորից աստվածների նաև մարդու արարմանը մասնակցում են երկու ուժեր՝ տիեզերական եւ երկրային։ Տիեզերական ուժը այստեղ երկինքն է եւ ծիրանի ծովը, իսկ երկրային ուժը երկիրն է, մայր երկիրն է։ Դարձյալ հանձին հայա աստվածուհու եւ արարիչ աստծո։ Այժմ, երբ համեմատում ենք հայկական լեռնաշխարհում ստեղծված առասպելաբանությունը միջագետքում ստեղծված առասպելաբանության հետ, նկատում ենք այն տարբերությունը, որի մասին խոսել ենք արդեն։ Հիշենք, որ միջագետքյան առասպելաբանության մեջ մարդը արարվում է երկրի վրա ապրող ու աշխատող աստվածների կողմից, իսկ հայկական լեռնաշխարհում ստեղծված առասպելաբանության մեջ մարդը արարվեց տիեզերական արարչի եւ մայր երկրի տիրակալ, նաեւ աբզուի տիրակալ հայա աստծու կողմից։ Հայկական լեռնաշխարհում արարված մարդը ինքը իրեն անվանել է հայ, որը հայ է աստծո երկրի բնակիչ, երկրային էակ, իմաստներն ունի։ Բայց հայկական լեռնաշխարհում արարված հայը գիտե, որ իր արարմանը մասնակցել է նաև երկնային արարիչը, հայր աստվածը, արարիչ արաստվածը, եւ ինքը իրեն անվանում է Արմեն, Արման, Արամ, որոնք նշանակում են Ար աստծո որդիներ, արարչի որդիներ, հայր աստծո որդիներ, արորդիներ։ Արարչագործության մասին են խոսում նաև հայոց հնագույն Հարք եւ Արարատ անունները, որոնք համապատասխանաբար նշանակում են հայր աստծո երկիր, աստվածների, հայրերի երկիր, Հարք եւ Արարելու տեղ, վայ, Արարատ։ Թեմատիկ առումով շատ հետաքրքիր է նաև հայկական լեռնաշխարհում Լեմրութ լեռան վրա կառուցված սրբատեղին, որը կառուցել է Կոմագենի թագավոր Անտիոքոս առաջինը։ Պատկերված են հայոց բոլոր աստվածները՝ Անահիտը, Արամազդը, Վահագնը, Միհրը, Տիրը եւ մյուս աստվածները։ Այս դեպքում եւս կասես աստվածները հավաքվել են ինչ որ սրբազան ժողովի լեռան վրա։ Այս դեպքում հիշենք նաեւ շումերական առասպելաբանությունից հայտնի Արալի, Հարալի անունը, որը տրվել էր Աբսու երկրին։ Արալի անունը եւս իր առաջին Ար բաղադրիչով կապվում է հայկական լեռնաշխարհի Արով սկսվող մյուս աշխարհագրական անունների հետ, ինչպես օրինակ Արարատն էր վերոհիշյալ, նաև Արատտան, Արմեն, Արմենիան այնուհետև եւ այլ անուններ։ Այսպիսով, իսկ անձան երկրորդ ալի մասնիկը տեղանվանակերտ մասնիկ է եւ նշանակում է արարելու տեղ, դարձյալ արարչի երկիր։ Համլոցության համար հիշենք, որ ունենք նաեւ Արմարիլի, Արմարիալի, Դարանաղի, Դարանաղի անունները աշխարհագրական, իսկ վերջին երկու դեպքում գործել է Լ, Ղ հնչյունափոխությունը։ Երբ մեր թվագիտությունից առաջ 4-րդ-3-րդ հազարամյակներում սեմական ցեղերը դուրս գալով արաբական թերակազմից շարժվեցին դեպի հյուսիս եւ հասան հայկական լեռնաշխարհի հարավային մասեր ու հյուսիսային միջագետք եւ այստեղ սկսեցին շփվել հայկական ցեղերի հետ, նրանք անշուշտ տեղյակ եղան, թե այստեղ ստեղծված առասպելներին, դիցաբանական զրույցներին հայերի ցակման մասին։ Եվ նրանք հայերին, հայկական լեռնաշխարհի բնակիչներին սկսեցին անվանել Արմե, Արմանի, իսկ երկիրը Արմանի, Արամանի։ Ավելի ուշ, մեր ցնագությունից առաջ, առաջին հազարամյակի սկզբներից հայկական լեռնաշխարհի բնակիչներին արմեններ սկսեցին անվանել հույները, ապա պարսիկները։ Իսկ ավելի ուշ Արմեն եւ Արմենիա անունները տարածվեցին նաեւ ամբողջ աշխարհում եւ այժմ աշխարհի բոլոր ժողովուրդները բացառությամբ 1-2-ի մեր ժողովրդին անվանում են Արմեն, իսկ երկիրը Արմենիա։ Այսպիսով
հայ ժողովրդի, հայ եւ արմեն անունները իրենց ցակմամբ իմաստով արմատներով հասնում են արարչագործության ժամանակներ եւ վկայում, որ մայր երկրի վրա երբեւե արարված հնագույն ցեղերից մեկը հայ արմենների ցեղն է։ Հայ ժողովրդի հայ եւ արմեն անունները իրենց ցակմամբ եւ իմաստով նաև այլ հետաքրքիր եզրակացություն անելու հնարավորություն են տալիս մեզ։ Կարելի է մտածել, որ հայ ժողովուրդը իր հայ արմեն անուններով յուրատեսակ կապ կամուրջ է հանդիսանում տիեզերքում, կապելով մայր երկիրը հայ աստվածուհի տիեզերքի հետ, արարիչ արարիչ աստված, հայր աստված, արարիչ աստված։